Քաղաքաշինության կոմիտեն սկսում է Profile Challenge պրոֆեսիոնալ աչք ծրագիրը, որով վերականգնվելու եւ արդիականացվելու են մայրաքաղաքի պատմամշակութային կառույցները։ Սա համարում եմ նոր մի հրաշալի նախաձեռնություն, հնարավորություն, որպեսզի ցույց տան իրենց հնարավորությունները, իրենց պոտենցիալը։ Վստահ եմ, որ նմանօրինակ ծրագրերը կլինեն շարունակական։ Առաջինն ընտրվել է Մամուլի շենքը վերականգնման ծրագրի հեղինակ ընկերության զարգացման գծով փոխտնօրենի խոսքով, Մամուլի շենքը աշխատելու մեծ հնարավորություններ է տալիս։ Այն կվերակառուցվի չխոչընդոտելով դրանում գործող լրատվամիջոցների աշխատանքը։ Կհայտարարվի մրցույթ, մասնակիցները կառաջարկեն շենքի արտաքին տեսքի վերակառուցման նախագծեր։ Իրականում այս նախագծի մեկնարկի գերնպատակը մեր հասարակության ուշադրությունը եւս մեկ անգամ սևեռել պատմամշակութային այն շենքերին, որոնք վերակառուցման կարիք ունեն, ու գտնել ինվեստորներ, սևեռել նաև նրանց ուշադրությունը այս շենքերի վրա։ Ճարտարապետներն իրենց նախագծերը պետք է ներկայացնեն մինչև սեպտեմբերի 28-ը։ Սահմանված է երկու անվանակարգ, մեկում հաղթող կճանաչվի այն ճարտարապետը, որի նախագիծը կհավանի քաղաքաշինության պետական կոմիտեն, մյուս անվանակարգում հաղթողին կընտրեն լրագրողները յուրաքանչյուր խմբագրությունից մեկ ձայն։ Հոկտեմբերի 1-ից հոկտեմբերի 7-ը ընկած ժամանակահատվածում կունենանք տրված հնարավորություն հասարակությանը քվեարկելու Profile-ում կայքում։ Անաչառությունը ապահովելու համար մենք չենք հրապարակելու նախագիծը ներկայացնող ճարտարապետական ընկերությունների կամ անաչ ճարտարապետ ու դիզայներների անունները։ Ծրագրի ֆինանսական չափ չի սահմանվել, հնարավոր է որպես ներդրող ընդգրկվի նաև կառավարությունը նախագծերը կցուցադրվեն Ալեքսանդր Թամանյանի անվան ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտում։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։